Գարնան բացվելուն պես իհայտ է գալիս ձյան տակ մնացած աղբը եւ ավազի շերտը։ Այսուհետ շրջանի մաքրությամբ զբաղվող կոմունալ ծառայության աշխատակիցների գործը կրկնապատկվում է։ Մեր նկարահանող տեսախցիկը ֆիքսեց հայոց քարտլոս այգու եւ մշակույթի տան բակի դիմաց կատարվող աշխատանքների ընթացքը։ Վերոնշյալ ծառայության աշխատակիցները բահերով քերում էին հողի հաստ շերտը եւ մաքրություն հաղորդում հանգստի գոտիներին։ Աշխատանքը շատ ունց է կա, կարելի է եղանակը թույլ կուտարել աշխատիր, հաշվի առնելով, որ եղանակը նախդի բլագապրիատնի է, այսկսվել է պարքերուն, դվարեցի դիմաց հայոց քարտլոս պարքը, նաև այսկսվել է սադը սարկվելով ես կարածկոյ պարքը, ու աշխատանք արդեն ընթացքի մեջ է, ավելի շատ բանենելով էլի աբիոմով, մենք ճիշտ է չենք ստացել այդ կեշտի բաները, վերնոսադի սոցիալական բաները, իրենք է կոգնեն այդ ուղղությունով ուսին, ինվենտարը ինչ կվերաբերվի աճիստքին համար, իրենք աբավված են։